Մարիա Հնո ծնվել եմ եւ ոչ կյանքում բնակվել եմ Արցախի Հադրուտ քաղաքում։ Խորթային միության տարիներին շուրջ 5-6 տարի աշխատել եմ Հադրուտի քաղաքային հիվանդանոցում որպես կրծեր բուժաշխատող սանիտար։ Ամուսինս Ժորա Ստեփանյանը շուրջ 6 տարի առաջ է մահացել։ Ունեմ մեկ որթի Սուրեն Ստեփանյանը, ով զինվորական է։ Իմ տանը ես բնակվել եմ որթուս հետ։ Սակայնինչ Արցախում պատերազմը սկսվել Ադրբեջանի հետ, որթիս գնացել է ծառայության եւ ես մենակ եի մնացել տանը։ Սույն թվականի հոկտեմբերի 15-ի՝ լույս 16-ի գիշերը ռմբակոծության պատճառով գիշերել եմ իմ տան նկուղում, որը ծառայում է որպես ապաստարան։ Պատերը հաստ են։ Արավոտյան դուրս եմ եկել ապաստարանից, որպիսի հավերիս կերակրեմ։ Հենց այդ պահին նկատեցի, որ տղամարդկանց զայներ են մոտենում տանը։ Մտածեցի Որթի Սուրենն է եկել տուն։ Այդ պահին տանդուրը բացվեց ու ադրբեջաներեն լեզվով խոսող շուրջտաս զինվորականներ ներխուժեցին իմ տուն։ Տեսնելով նրանց վախեցա ու վայրընկա։ Այդ պահին ադրբեջաներեն խոսող զինվորականները մոտեցան ինձ։ Ձերկիցս քաշեցին, բարձացրին եւ ասացին, որ ինձ Բաքու են տանելու։ Ես ընդիմացա, ասացի, որ մեծ տարիքով ինեմ, սա իմ տունն է, ուզում եմ այստեղ մնալ, թողեք ինձ իմ տանը, սակայն նշված զինվորականներն ասացին, որ պետք է տանեն, որից հետո ձերքերիցս քաշ տվեցին, տարան եւ նստացին իրենց ավտոմեքենան։ Քոտե ماشինը։ Դրանից հետո ինձ տարել են Ադրբեջանի Բաքու քաղաք, որտեղ 3 ոստիկանական կետերի հետ եմ շփվել։ Ինչ շատ vat են վերաբերվել։ Կարծես կենթանու շան տեղ դրած լինեին։ Ծառավեի թեյ կամ ջուր ուզեցի։ Ինձ բաժակով մի փոքր լցված թեյ տվեցին առաջին ոստիկանական բաժամունքում, որից հետո Միկին աշխատագից իմ առաջ շաքարի կտոր գցեց։ Ես հրաժարվեցի օգտվել իրենց տված թեյից ու շաքարից։ Ասացի, որ ես մարդ եմ, շունչ եմ։ Ես կնեյ դունե շունչուն։ Դրանից հետո ինձ տեղափոխեցին երկրորդ ոստիկանական կետը, որտեղի աշխատակիցներն ինձ ասում էին, որ ես ասեմ, որ Փաշինյանը լավը չի, ինքն է սարկել է սկռիվը։ Փաշաննիստի, փաշաննին դի։ Ասում էին, որ ինքն է մեղավոր, ինչու ենք մենք իրենց հողում ապրում։ Եսэл ասում էի, որ Հադրութը իրենցը չէ, այլ մերն է։ Իրանք ինչ տեսախցիկներով նկարում էին, հարցեր էին տալիս։ Ես իրենց ասածով պատասխանում եի։ Դրանից հետո ինքն տարան 3-րդ ոստիկանական կետը, որտեղ երկու հայկային։ Մեկը երիտասարդ տղա էր քաղաքացիական հագուստով, իսկ մյուսը տարիքով մեծ էր։ երիտասարդին կապ կպել էին, зерքերը, ոդքերը, փակել էին աչքերը, գցել էին մի անկյուն եւ հերթով քացի էին տալիս հաքեդան քսունը ովկատեատամ դատան ովկատեատամ դատան իսկ տարիքով հայը մեծ էր նրա ձեռքերը կոտրտված էին նա ուղակի նստած էր վրեն հալ չկար նշված երեք ոստիկանական բաժանմունքերից յուրաքանչյուրում ես մեկական օր եմ մնացել երիտասարդ հայը որի մասին նշեցի հաքին կարկ ապույտ գույնի գրաժանսկի սարոճկա վերնաշապիկ վոտա բոբիկեր Երորդ օրը երբ ինձ հանեցին բաժնից հայ երիտասարդին գցել էին պարկի մեջ եւ քաշ տալով տարան ու գցեցին ավտոմեքենան իսկ միուս տղամարդուն եւ ինձ նստացին մեքենան որից հետո ինձ տարան Բաքվի Հիվանդանոց իսկ նշված երկու հայերին տարան ինձ անհայտ ուղությամբ հետո ինձ ասեցին որ այդ երկու հայերին իրենք մορթոտելեն վզները կտրել ու սպանելեն Հիվանդանոցում ես մնացել եմ 10 օր, որտեղ ինձ աիցելել են Կարմիր խաչի աշխատակիցները, ինձ հակոստ են տվել ճուլքի եւ այլ իրեր։ Կարմիր խաչի օգնությամբ 3 հոկտեմբերի 28-ին ինձ Բաքվից տարել են Վրաստան, որտեղից էլ շտապօգնության ավտոմեքենայով բերել են Հայաստան։